Միքանյուր առաջ ՊՊԾ-պետի տեղակալ Արթուր Գասպարյանը նշանակվեց ՊՊԾ-պետ, փոխարինելով Սարգիս Հովանիսյանին, ում կարիերայի վրա քարգծեց 2023 թվականի սեպտեմբերի 9-ին Դվին հյուրանոցում կազմակերպված հրավառությունը, որն այնքան էր վախեցրել կառավարական տան ապրող Նիկոլ Փաշինյանին, որ նույն օրը ՊՊԾ-պետն ազատվեց պաշտոնից. Արթուր Գասպարյանը 2018-ից հետո իրականացրել է Աննա Հակոբյանի պաշտպանությունը և այդ ժամանակ շահել իշխող զույգի վստահությունը։ 3 ՊՊԾ նորանշանակ պետի ներկայացնելով անձնակազմի Նիկոլ Փաշինյանն ասել է. Նախորդ տարի ծառայության համար շրջադարձային էր այն առումով, որ ծառայությունը իր զարգացման նոր փուլ է մտել, ազգային անվտանգության ծառայությունը ենթակա մարմնից ստանալով վարչապետին ենթակա մարմնի կարգավիճակ։